Ավելի հերթությամբ առանձնացնեի հակառակ։ Եթե դնում ես, ասենք, օվիր եւ հարցնում ես, ուզում եմ ենթադրեն քաղաքացիությունը փոխել կամ արտասահման գնալ, ի՞նչ պիտի անեմ, այնտեղ քեզ մի շարք փաստաթղթեր են առաջարկում։ Հետո ասում են, որ պետք է գնալ նոտար, պետք է գնում ես նոտար, ինչու գներ են ասում։ Հարկմանությունը այսիշ լեզվից արժի ես, կան այնիշ լեզվից արժի ես, կամ ովես ամանել այդ գները ուր է գնում, չգիտես։ Եվ հետո արդյունքում ստացվում է, որ ամեն մի փաստաթուղթը թարգմանելու եւ նոտարին վավերացնելու համար բոլորին գումար ես տալիս։ Նոտարական կնիքը երևի 3-4000 դրամից էժան չի։ Ընդհանուր ծախսը հեչի պես, եթե ասենք օրինակ նոտար երկիր պիտի գնաս, մի անձի համար ամենակիչը 20000 դրամ միայն փաստաթուղթերի նոտարական գրասենյակից։ Փաստաթուղթերի թարգմանության ու վավերացման համար որևէ այլ բան չկա, ընդամենը հայերենից թարգմանում են տվյալ լեզվով կամ հակառակը։ Ու հաստատում են, որ դա համապատասխանում է օրիգինալին, դա ծառայություն չի, մասնագիտական ռոպեների ընթացքում արդեն աշխատում եմ չառնչվել այդպես արծեն, բայց ես կնշեի հատկապես քրթական ոլորտում դրամա հավաքության փաստը։ Քրթական փաստը գնում է մի 3-5000 մասի, իսկ ավելի կամ չգիտեմ դույլի կամ վարագույրի ինչ-որ այդպես է։ Պետական կոռուպցիան ավելի շատ է, գիտեք, օրինակ ասենք երբեմն կառավարության որոշումներ է լինում, կամ ասենք մեծ ընկերություններ, օրինակ որոշում են, որ ենթադրենք դե պիտի աջակցություն ցուցաբերեն, հա, պետական մակարդակով նպաստառումների 30%-ը։ Ես չեմ հասկանում, իրանք ինչպես են որոշում, ովքեր են այն առավել ֆոնդերը։ Դա արդեն իսկ կոռուպցիա է։ Ուզես թե չուզես, եթե անգամ այդ կոռուպցիան չի արտահայտվում մակարդակերության ձևով, բայց ինքը սուբյեկտիվ մտածում հաստատ կարտահայտի։ Բոլոր ոլորտներում ըստ իսկ կոռուպցիան կա, մի կոնկրետ մի ոլորտում չի։ Չգիտեմ։ Հա, շատ։ Ո՞ր ոլորտը ավելի շատ է կոռուպցիայի։ Անձամբ չէ, բայց լսել եմ ու գիտեմ այդպես է։ Կոնկրետ չեմ կարող ասել, բայց ուսանողի համար ինձ թվում է բավականին բարձր գումարների մասին է խոսքը։ Շատ բաներ կան, ոսելու շատ բաներ կան, բայց ես իրականությամբ հիմա ներկայից չեմ ուզել խոսել։ Ես հավանաբար շփում չունեմ։ Միայն լսելով ասելն էլ դա քիչ է։ Բայց ընդհանուր երևույթը ես տեսնում եմ, որ փաստորեն շատ դեռ։ Շատ քիչ է, որ քիչ փորոփաստ։ Հավանաբար փորոփաստը Հայաստանում քիչ հաթավոր։ Մեկը մեկից չի հետվում։ Հենց հայ մայրերը փաստորեն սկանդալ փոփոխված։ Որը կողմ դերը փաստանում է, ո՞ ինչի արժեք փոփոխված չի։ Դա անհատներ են, որոնք իրենք են վերում վերմուծում։ Ո՞նց ուզում են խաղալ ժողովրդի հետ։